Ողջույն սիրելի հետևորդներ, ինչպես որ խոսք էի տվել, սկսում ենք տեսանյութերի մի նոր շարք, որը վերաբերվելու է կենսաբանության շտեմարանի թեստերի քննարկմանը։ Յուրաքանչյուր տեսանյութի ընթացքում քննարկելու են 3-ից 7 տարբեր թեստեր, սկսելու ենք ամենապարզագույններից։ Եթե ձեզ մոտ հարցեր կառաջանան, անպայման մեկնաբանություններ բաժնում գրեք, եւ եթե նման տեսանյութերի արգացումը դուք արժևորում եք, խնդրում եմ անպայման սեղմել հավանել կոճակը եւ բաժանորդագրվել YouTube-յան էջին։ Նաեւ չմոռանաք իսկել ձերեջը, քանի որ նման ձևով դուք օգնում եք տեսանյութի առաջխաղացմանը եւ օգնում եք, որպեսզի շատ սաներ Հայաստանի հանրապետության տարբեր անկյուններում ապրող կարողանան տեսնել տեսանյութը եւ սովորել կենսաբանություն, ինչու ոչ պատրաստվել ավարտական եւ ընդունելության քննություններին։ Խնդրում եմ անպայման մեկնաբանություններ բաժնում գրեք ձեր դիտարկումները տեսանյութի հետ կապված, եւ սիրով կհամագործակցեմ ցանկացած կենսաբանի հետ։ Ուրախ եմ, որ բաժանորդագրվել եք եւ դիտում եք իմ տեսանյութերը։ Առաջի գլուխը վերաբերվում է կենթանի օրգանիզմների բազմազանությանը։ Այսօր ես քննարկելու եմ 5 առաջին հարցերը տեսանյութի տեսքով եւ բացատրելու եմ յուրաքանչյուր հարցի պատասխանը։ Առաջին հարցը պարզագույն հարց է. ինչով են բուսական բջիջները տարբերվում կենդանական բջիջներից։ Ընտրեք 4 պատասխաններից մեկը. կորիզ, ցիտոպլազմա, բջաթաղանդ, քլորոպլաստ։ Վստահ եմ, որ ճիշտ եք պատասխանել։ Այո, քլորոպլաստ։ Ինչու է ծաղկավոր բույսերի բեղնավորումը կոչում կրկնակի։ Պատասխաններն են. Քանի որ ձվաբջիջը բեղնավորվում է 2 սերմնաբջիջով։ Քանի որ բեղնավորվում են 2 ձվաբջիջ։ Քանի որ սերմնաբջիջներից մեկը բեղնավորում է կենտրոնական բջին, իսկ մյուսը ձվաբջին։ Քանի որ 2 սերմնաբջիջներն են միաձուլվում են կենտրոնական բջի հետ առաջացնելով տրիպլոիդ էնդոսպերմ։ Միջև դուք կհնչեցնեք ձեր պատասխանը, ուզում եմ բացատրել նկարը։ Ուշադիր նայեք նկարին։ Նկարում երևում են 2 սերմնաբջիջները, ահա նրանք։ Սերմնաբջիջներից մեկը, ինչպես տեսնում եք, մոտեցել է ձվաբջին, որը ներկված է դեղին գույնով։ Մյուսում դուք տեսնում եք, որ մյուս սերմնաբջիջը միացել է կենտրոնական բջին։ Այն սերմնաբջիջը, որը միանում է ձվաբջին, զիգոտի առաջացմանն է նպաստում։ Կենտրոնական բջին միանալով ձևավորվում է տրիպլոիդ էնդոսպերմը։ Այժմ պատասխանեք հարցին։ Մեկ անգամ եմ կարդանք հարցը. ծաղկավոր բույսերի բեղնավորումը ինչու է կոչվում կրկնակի։ Ճիշտ պատասխանը 3-րդն է, քանի որ սերմնաբջիջներից մեկը բեղնավորվում է կենտրոնական բջին, իսկ մյուսը ձվաբջին։ Հաջորդ հարցը. Ինչ է բնորոշ միաշաքելավոր բույսերի մեծ մասին։ Պատասխանները հետևյալն են. ցողունում կամբիումի առկայությունը, տերևների ցանցաձև ջղավորությունը, սերմերում էնդոսպերմի առկայությունը, սննդանյութերի կուտակումը, սաղմը։ Գտեք ճիշտ պատասխանը։ Համեմատենք միաշաքիլավոր եւ երկշաքիլավոր բույսերը։ Միաշաքիլավոր, երկշաքիլավոր։ Միաշաքիլավոր բույսերը ունեն 1 շաքիլ։ Երկշաքիլավորները ունեն 2 շաքիլ։ Միաշաքիլավոր բույսերի տերևները զուգահեռաջիղ են կամ աղեղնաջիղ։ Երկշաքիլավորներին է ցանցաջիղ։ Անոթային խրձերը դասավորված են անկանոն, այստեղ դասավորված են կանոնավոր։ Եվ ծաղիկները 3-ի բազմապատիկն են, ծաղիկները 4-ի և 5-ի բազմապատիկն են։ Ինչ է բնորոշ միաշաքիլավոր բույսերի մեծ մասին։ Որն էր ձեր պատասխանը։ Այո, դուք ճիշտ եք։ Հաջորդ հարցը. Ինչ առանձնահատկություններ են բնորոշ երկշաքիլավոր բույսերի մեծ մասին։ Պատասխաններն են. առանցքային արմատային համակարգ, փնջաձև արմատային համակարգ, տերևների աղեղնաջիղ ճղավորություն, տերևների զուգահեռաջիղ ճղավորություն։
Ձեր պատասխանն է։ Այո, դուք ճիշտ եք, առանցքային արմատային համակարգ։ Մյուս հարցը. Ո՞ր բույսերին են բնորոշ տերևների զուգահեռաջիխ և աղեղնաջիխ ճղավորությունը։ Պատասխաններն են. Միաշաքի լավորներին, երկշաքի լավորներից որոշ ծառերին և որոշ խոտաբույսերին։ Երկշաքի լավոր բոլոր խոտաբույսերին և բոլոր թփերին։ Երկշաքի լավորների մեծամասնությանը և շատ միաշաքի լավորներին։ Միաշաքի լավորների մեծամասնությանը և որոշ երկշաքի լավորներին։ Որն է ձեր պատասխանը, սիրելի սաներ։ Այո, դուք ճիշտ եք, միաշաքի լավորների մեծամասնությանը և որոշ երկշաքի լավորներին։ Շնորհակալ եմ ուշադրության համար, հուսով եմ տեսանյութը ձեզ դուր եկավ և այն արժեքավոր էր։ Այն կլինի շարունակելի։ Սպասեք հաջորդ մասին։